Դե ինչ, հիմա մենք կանդրադառնանք CSS-ի, ինչպես նաև HTML-ի ամենագլխավոր թեմային։ Դրանք բլոգներն են կամ միավորումները։ Բլոգներով կայքի պատրաստումը ավելի նոր են։ Հնում կայքերը պատրաստում են աղյուսակների տեսքով, իսկ հիմա օգտագործվում են արդեն բլոգներ, ընդ որում բլոգներն ավելի հեշտ են։ Հիմա մենք կդիտարկենք դրանք։ Եվ այսպես, ինչ է բլոգ։ Բլոգը կայքի մի հատված է, որն ունի որոշակի չափ, հեռավորություն, երկարություն, լայնություն, այսինքն կարելի է ասել, բլոգը կայքի ինչ-որ ինքնուրույն հատված է։ Այդ կառուցվում է div tag-ի միջոցով։ Կառուցենք մի բլոգ։ Կառուցում ենք div-ի միջոցով։ Ես արդեն մի անգամ ասել եմ, կգտնեմ եւս մի անգամ։ Փակենք մեր div-ը։ Ընդ որում կարող են կառուցվել նաև pair-ի միջոցով կամ այլ տեգերի շնորհիվ, բայց ամենաճիշտը օգտագործել div tag-ը։ Հենց տեսնում ենք div, հասկանում ենք, որ սա մեր կայքի որևէ բլոգ է։ Դրան տանք որևէ class, որին էլ կտանք համապատասխան ոճերը։ Թող մեր class-ի անունը լինի test blog։ Ահա, եթե պահպանենք եւ նայենք, մենք դեռ ոչ մի բան չենք նկատի։ Այժմ կմտնենք մեր main CSS ֆայլը եւ այստեղ մեր բլոգի համար կտանք որոշակի class-ներ։ Կգրենք մեր տված class-ի անունը test blog եւ նրան արդեն կտանք համապատասխանաբար ոճեր։ Ահա, առաջին ոճը, որի մասին ուզում եմ ասել, դա մեր border style ոճն է, որով մենք տալիս ենք եզրակցերը։ Այսինքն, որ մեր բլոգ ունենա եզրագիծ։ Այն կարող է լինել օրինակ solid։ Եթե նայենք, տեսեք, ունի այսպիսի տեսք, ինչպես նաև solid-ի փոխարեն կարող է ունենալ այլ արժեք, այն կարող է լինել dot, այսինքն կետիկների միջոցով։ Պահպանենք եւ նայենք, տեսեք, այժմ մեր եզրակիցը ստացվել է կետերի միջոցով, կարող է ունենալ նաև dashed, այսինքն ոչ թե կետիկներ, այլ կլինի գծերի օգնությամբ։ Պահպանենք եւ նայենք, ահա, տեսեք, այժմ մեր եզրակիցը ստացվել է գծերի օգնությամբ։ Հաջորդ ատրիբուտը, որն կասեմ, դա width-ն է։ Եկեք մեր բլոգին որոշակի չափ տանք։ Так. Width թող լինի 250 pixel։ Եվ եթե նայենք, տեսեք, մեր չափերը փոխեց, ինչպես նաև կարող ենք height տալ, այսինքն երկարություն։ Թող այն լինի 200 pixel։ Պահպանենք եւ նայենք։ Ահա, այսպեսով մեր բլոգն ունի այս չափը։ Ինչպես նաև նրան կարող ենք տալ մեր արդեն սովորած սթայլերից, նաև background color կարող ենք տալ։ Color։ Թող այն լինի օրինակ կարմիր։ Պահպանենք, նայենք։ Տեսեք, մեր բլոգը ստացավ կարմիր գույն, այսինքն այս բոլոր գործողությունները կատարվում է հենց մեր բլոգի ներսում։ Հաջորդ ոճը, որի մասին կասեմ, եթե նկատեք, այստեղ ես ունեմ տեքստ գրված, բայց այն համարյա կապած է մեր բլոգին։ Դրա համար ես կօգտագործեմ padding, այսինքն տալիս եմ ազատ տարածություն բլոգի ներսից։ Այստեղ կտամ օրինակ 5 pixel։ Պահպանենք եւ նայենք։ Տեսեք, երկու կողմից համապատասխանաբար եւ վերևից եւ ներձախ մասից, ինչպես նաեւ աջ եւ ներքևի մասերից ստացել է 5 pixel հեռավորություն։ Padding-ը կարող ենք առանձնացնել, գրել օրինակ padding top, այս դեպքում մենակ վերևից, կամ button ներքևից, ինչպես նաեւ left right, բայց ես գրեցի ընդհանուր բոլորի համար։ Ինչպես նաև մեր բլոգին կարող ենք ազատ տարածություն տալ նաև դրսի մասից։ Դրա համար օգտագործում ենք margin ոճը։ Այն թող լինի օրինակ մի քիչ շատ տանք, որպեսզի զգացվի 25 pixel։ Եթե նայենք, տեսեք, 4 կողմերից 25 pixel-ով մեր բլոգը առանձնացվել է։ Հաջորդ
Ինչպես նաև բլոգի հետ կարող են կատարել այլ գործողություններ։ Օրինակ, ուզում ենք, որ մեր բլոգը 4 կողմից կլորացված լինի։ Դրա համար օգտագործում ենք border radius ոճը։ Այն գտանք, օրինակ, թող լինի 50 պիքսել։ Պահպանենք և նայենք, տեսեք, այն 4 կողմից կլորացվել, այստեղ շատ եմ տվել, եթե մի քիչ padding-ը շատացնենք, մեր գրածը կհայտնվի արդեն բլոգի ներսում, թող լինի 50, ահա, այն հայտնվեց արդեն բլոգի ներսում։ Դե ինչ, կարելի է ասել, սրանք հիմնական այն բոլոր գործողություններն են, որոնք կատարվում են բլոգների հետ, իսկ դուք շարունակեք նայել մեր վիդեոները, միացեք մեզ և կսովորենք միասին։ Շնորհակալություն։